Nesumek la. Ama haikakan chakat kusaktsyan arachin hamagumarin masnaktsogh mer yegparnerin yev khuylerin mer sireli hayerin yev inchpes inz asatsin ait hum mer hargarjan yev sireli yezdinerin yev myus azgerin voronk nerkayasumen mer hayots ashkhara ողջունում եմ։ Դուք այսօր այստեղ եք, որովհետև ձեր ողջ էությամբ զգում եւ հասկանում եք բացահայտ սպառնալիքը ոչ միայն Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության ու պետականության, այլև աշխարհի ողջ հայության հանդեպ։ Գործող իշխանությունները իր ապաշնոր գործողություններով երկիրը հասցրել են անվերադառնալի կետի։ Եթե մենք գործում միջոցներ եւ գործում միջոցներ չձեռնարկենք, ապա մեր վիճակը ավելի կվատանա, մենք ստիպված կլինենք լքել մեր պապական հողերը, կորչել որպես ազգ ամբողջ աշխարհում ներկայանալ որպես նվաստացրած ստրուկներ։ Այսօր մեր Հայաստանը դժվար ժամանակներ է ապրում։ Դառնությամբ պետք է խոստովանել պատմական տարածքների ու ազգային հուշարձանների կորուստը։ Ցավալի է գիտակցել, որ երկրի բնակչությունը կորցրել է հավատը արդարության և արտաքին սպառնալիքների դիմակայելու իշխանությունների կարողությունների նկատմամբ եւ սեփական կարողությունների նկատմամբ։ Ցավով պետք է նշեմ վերջի տարիների իրադարձությունների հետևանքով մեր առջև առաջացած հարցերի մասով։ Մենք վերջին տարիներին ունեցել ենք ցավալի կորուստներ։ Մենք կորցրել ենք մեր երիտասարդներին, մեր ընկերներին, մեր մեծերին, որոնք զենքով պաշտպանել են իրենց հայրենիքը։ Ես առաջարկում եմ մեկ րոպե լռությամբ կանգնենք և պատիվ տանք այդ մարդկանց։ Շնորհակալություն։ Մենք իրենցից պետք է օրինակ վերցնենք, թե ինչ է նշանակում երկիրը պաշտպանել։ Քանի որ ազգեր, որոնք ընկնում են ճակատամարտում, նորից վերածնվում են, վերականգնվում են, իսկ այն ազգերը, որոնք հանձնվում են, կորչում են։ Ցավոք սրտի մեր երկրի ղեկավարը որոշել է չհանձնել իր աթոռը, փոխարենը հանձնել մեզ, մեր տարածքները, մեր հողն ու ջուրը։ Եկել է ժամանակը, երբ յուրաքանչյուր հայ և Հայաստանի քաղաքացի պետք է կատարի հստակ և գիտակցված անձնական ընտրություն, անտեսել իր պատմական հայրենիքի շահերը, պատրաստվել նվաստացման և հերթական վերաբնակեցմանը, թե ջանք չխնայել մեր ազգային մշակույթի, մեր քրիստոնական հավատքի և մեր երկրի պահպանման համար, որի գոյությունը այժմ վտանգի տակ է։ Պետք է կասեցնել Հայաստանի դեգրադացիայի գործընթացը և դիլիտանտիզմի հանրապետության ղեկավարության մեջ օբյեկտիվ սահմանադրական գնահատական տալ երկրի իշխանությունների
գործողությունների։ Նրանց պետք է կանխել և կանգնեցնել։ Պատմության մեջ առաջին քրիստոնյա երկիրը այսօր կանգնած է այդ քրիստոնյությունը կորցնելու առջև։ Մեր երկրի ղեկավարությունը նույնիսկ չի հարգում մեր հավատքը, մեր երկրի այն ծառայողներին, որոնք ծառայում են այդ հավատքին, մեր եկեղեցիներին, մեր պատմությանը, որ քրիստոնյա ժողովուրդը, հայ ժողովուրդը միշտ զենքը ձեռին պաշտպանել է։ Հայկական դիվանագիտության ձախողումը հանգեցրեց միջազգային ասպարեզում մեր երկրի հեղինակազրկման։ Ես ուզում եմ ասել, որ շփվելով Ռուսաստանում տարբեր ազգերի և տարբեր երկրների ներկայացուցիչների հետ, ծանր եմ տանում, որ իրենք այսպես հարցական աչքերով են նայում մեզ հայերիս։ Մենք, ովքեր 41 թվականին տվեցինք մարշալներ, մենք, ովքեր անցած դարվա սկզբին եղերնուց հետո ուշք թանք և վրնդեցինք թուրքերին մեր տարածքներից, մենք այսօր ասում ենք, այս 4 գյուղը մերն է, թե այս 4 գյուղը մերը չի։ Մենք չենք քննարկում գյուղերի պատկանելության մասին, մենք քննարկում ենք այն դիվանագետների մասին և այն դիվանագիտական քայլերի մասին, որ մեզ ուզում են խաբել։ Մենք ասում ենք, եթե մենք մի բան տալիս ենք, ուրեմն մենք պետք է մի բան ստանանք, ուրիշ բան չենք ասում։ Չենք ասում, այս գյուղը թուրքինն է, այս գյուղը ադրբեջանցունն է, այս գյուղը հայինն է, և այլ և այլ։ Այդպես շարունակելով, այն որ այս վերջի օրերը թղթի վրա կտրած Հայաստանի քարտեզից վախում եմ, որ թուղթն էլ չմնա։ Այդպես եղավ Արցախի հետ։ Գյուղ-գյուղ տալով վերջը կորցրին Արցախը։ Այդպես եղավ Լաչինի հետ։ Ժողովրդին հանեցին, փորձեցին Լաչինը։ Այդպես եղավ Զանգելանի հետ։ Հետ քաշվեցին, կորցրեցին Գորիս Ղափան ճանապարհը։ Եվ ինչքան, ինչքան մենք պետք է դա անենք, նորից վերադառնանք 100 տարի առաջ։ Հանձնելով Ղարսը մտածում էին, որ թուրքերը կբավարարվեն, էլ առաջ չեն գա։ Ինչ եղավ, չեմ ուզում վերադառնալ ձեր ժամանակը չծախսելու համար։ Պատմությունը երևի թե այդտեղ նստածները ինձանից լավ գիտեն։ Մեր գերիները Ադրբեջանը, գեներալներ, նախագահներ, այդ բռնապետությունում, իմիջիալոց ասեմ, այնտեղ ոչ միայն հայերն են կալանավորված, այնտեղ Թալիշների լիձերներն են կալանավորված, լեզգիների, ավարների։ Եվ այդ երկրի հետ մենք փորձում ենք նստել հավասարը հավասարի հետ բանակցելու։ Բանակցության մեջից հանել ենք մեր դաշնակիցին։ Ես մասնակցել եմ մի քանի բանակցությունների, որում եղել եմ ես, ադրբեջանցի ղեկավարը և Ռուսաստանի ղեկավարներից մեկը, ու ես կասեմ, ադրբեջանցին իրենք պահում են շատ կորեկտ։ Ռուսական կողմը պահանջում էր հավասար խոսակցություն։ Հիմա ինչ եղավ, թող սպասեն, ով որ զբաղված է այդ դելիմիտացիայով, դեմարկացիայով, ինչ եղավ Վրաստանում այդ կամիսիայի հետ, բոլորը կալանավորված են։ Ինչ եք ընտեղ բանակցում, ինչ եք տալիս, ինչ եք վերցում։ Չկա խաղաղության պայմանագիր, չի կարա լինի սահմանազետման միջոցառումներ։ Դա աքսիոմա է։ Հակառակ դեպքում խոսակցությունը լինելու է միակողմանի և պահանջի տեսքով։
Ինչ է նշանակում երկրի ղեկավարը գնում է գյուղացուն ասում է հողը տաս թե չես տա։ Էդ ինչ մոտեցում է, որ վարն էլ ասի, որ տեսակ դու չտվի դրամար կռիվ սկսեց, ես մեղավոր չեմ, հմել կցի գյուղացիների վրա։ Չեմ կարծում, որ մենք դա պետք է հանդուրժենք։ Ինչ վերաբերում է մեր գերիներին, հավատացեք, մենք այստեղ աշխատում ենք։ Եվ անպայման մեր գերիներին բոլորին հետ ենք բերել։ Շարունակելով երկրի արտաքին անվտանգության հարցերի մասին խոսելով, պետք է ասեմ, տարածաշրջանում բոլոր երկրները մեզ հայրիս ասում են, մենք բերի տարածաշրջան այլ տեղերից, արևմուտքից, ով ուզում ա լինի, դա ասում ա Իրանը, դա ասում ա Թուրքիան, դա ասում ա Ադրբեջանը, դա նույնիսկ ասում ա Վրաստանը և դա ասում ա Ռուսաստանը, մենք գնում ենք բոլորին հակառակ։ Այդ ամենը կարող է բերել շատ ծանր հետևանքների։ Հայաստանի տարածքում կարող են բախվել մի քանի պետություններ, ռազմական գործողություններ կարող է սկսվել մի քանի պետությունների կողմից, ինչ որ տեղի է ունենում Սիրիայում։ Մեր տարածքում կարող են պատերազմել, բայց մեր տարածքից դուրս հնարավոր է գավաթներ բարձրացնել։ Ինչ ենք անում, ուր ենք գնում։ Ինչ է, մեկը լուրջ հավատում է, որ մեզ կընդունեն Եվրոխորհուրդ, ընչենք խաբում են ժողովրդին։ Ուղղակի Վրաստանը 10 տարուց ավել հերթ է կանգնած, Ուկրաինան 20 տարի հերթ էր կանգնած, տեսեք ինչ է կատարվում։ Ընչենք խաբում ինքներս մեզ։ Գնացել է ողորմություն, փող ենք խնդրում, ասում է մեր էկոնոմիկան զարգացած է, ուր է, արտաքին պարտքը արդեն մեր բյուջեի կեսից ավելն է, ամեն ծնված երեխա արդեն իր վզին ունի 7000 եվրոյի պարտք, բա ուր է այդ զարգացումը, քաղաքացուն դարձրել են տուգանքի օբյեկտ, տուգանելով բյուջեն լրացում, ինչ ծրագրով են իրենք եկել 21 թվականին վերանդրվել, ինչի չեն կատարում էր ծրագիրը, լիովին հակայեն գնում հենց իրենց կողմից հայտարարված ծրագրի, որի շնորհիվ իրենք ընտրվել են և դարձել են երկրի ղեկավարը։ Ինչքան կարելի է ստախոսությամբ և վախկոտությամբ զբաղվել, էլ ինչ պետք է լինի Հայաստանում և մեր ժողովրդի հետ, որ իրենք խոսելով դեմոկրատիայից հետ են ու գնան։ Այդ որ դեմոկրատական երկրում այդքան քրեական գործեր կա շինցում։ Մենք այսօր քաղաք բանտարկյալներ ունենք, մի քանիսին թվարկեմ, Մալյան Նարեկ, Ասլանյան Մամիկոն, Սաղաթելյան Վազգեն, Սամսոնյան Նարեկ, Արմեն Աշոտյան, Արայիկ Արությունյան, այս ցուցակը կարամ շարնակեմ, ինձ գրե դրել են այստեղ, երեք թերթից ավելա, մենք սարկել ենք բռնապետություն, հայ մարդը իրան ազատ չի զգում իրա երկրում։ Իմ մոտ գալիս են այստեղ հանդիպման, ասում են պարոն Կարապետյան, եթե հայտարարեք, որ ձեզ ենք միացել, մեր վրա քրեական գործ կհարուցել։ Ես այդ մարդկանց չեմ մեղադրում եմ մեզ բոլորիս, մենք ենք ստեղծել այդ պետությունը, մենք ենք թույլ տալի, որ իրենք այնտեղ լինեն։ Պարոն, մեր ղեկավարը չի հասկանում, այդպես աթոռից կպնելով ինքը դրդելու է
Լուրջ բախումների Հայաստանում։ Հնարավոր զինված բախումների։ Ոնի պատասխանատվությունը ընկնելու է իրեն վրա։ Ես դեմ եմ, որ որևէ մի հայի արյուն թափի։ Թեկուզ այդ հայը կարա լինի Նիկոլ Փաշինյան։ Այսօր մենք միասին հավաքվելով այստեղ պետք է դնենք սկիզբ կանխել մեր հայ, հայկական, հայ ժողովրդի, հայ պետության շահերի ոտնահարումը։ Մենք պետք է հիշենք, որ մենք քրիստոնյա ազգ ենք, իսկ մեր մեջ ապրող այլ ազգերի ներկայացուցիչներ, որոնք ուրիշ հավատ ունեն, մենք պետք է իրենց հետ հարգենք այդ խումբ իրենց հավատը։ Մենք քրիստոնյա ազգ ենք, պարոնայք ղեկավարներ և վերջ։ Անհրաժեշտ է վերակառուցել Հայաստանում ամբողջ անվտանգային համակարգը։ Դերևս 18 թվականին, իսկ 19-ին դառնալով խորհրդական, ես զեկուցեցի, որ մենք 2 տարում հնարավոր է սկսվի պատերազմ, և մենք այդ պատերազմը հնարավոր է պարտվենք, դա զեկուցվել է, որի համար առաջարկություն են արվել ձեռնարկել համապատասխան միջոցներ։ Միջոցներից մեկը եղել էր Ադրբեջանին թույլ չտալ մտածել նույնիսկ պատերազմի մասին, քանի որ ինքը պետք է ունենար ներքին խնդիրներ, որի համար ստեղծվել էր հենց իր որոշմամբ հանձնաժողով, մշակվել էր լուրջ փաստաթուղթ, և իրեն փաստաթուղթը քննարկելով որոշեցին, որ Ադրբեջանը իրենց պետք է լինի կայուն, ուժեղ, ասում եմ ձեզ, իսկ Ալիևն էլ պետք է լինի այդ երկրի ղեկավար։ Ես ասեմ ձեզ, որ ամբողջ պատասխանատվությունը միևնույն է, երկրի ղեկավարը կրում է, եթե նա դա չի հասկանում, ուրեմն չպետք է լինի այդ երկրի ղեկավարը։ Մենք այսօր ստեղծելով քաղաքական ուժ, այդ ամենը պատրաստում ենք վերցնել մեր երկրի ապագայի մասին է խոսքը։ Մեր երկրի ապագան պատրաստում ենք վերցնել ամենայն պատասխանատվության մեր վրա։